Հայաստանի վիճակագրական կոմիտեն հրապարակեց տնտեսական ակտիվության ցուցանիշի եռամսյակային տվյալները։ 2022 թվականի մարտին նախորդ տարվա մարտ ամսվա նկատմամբ ցուցանիշը գրանցել է 67% աճ։ Սա առաջին հայացքից գուցե ուրախալի թվա, սակայն ամբողջական ուսումնասիրությունը ցավոք դրական միտումներ չեն արձանագրում։ Օրինակ 2022 թվականի հունվարին նախորդ տարվա հունվարի համեմատ ցուցանիշն աճել էր 14.8%-ով, փետրվարին 8.2%-ով, իսկ ահա մարտին 2021 թվականի մարտ ամսվա նկատմամբ արդեն 6.7%-ով։ Այսինքն տնտեսական ակտիվության աճի տեմպի դանդաղումն առավել քան ակնհայտ է։ Այնուամենայնիվ ամբողջական պատկեր ստանալու համար առաջարկում ենք դիտարկել եռամսյակային տվյալները։ 2022 թվականի հունվար-մարտ ամսին ցուցանիշի համախառն արդյունքը կազմել է 9.6%։ Սա այն դեպքում, երբ համեմատության մեջ դիտարկվում է 2021 թվականի հունվար-մարտ ամիս եռամսյակը, երբ ցուցանիշն անկումային էր -2%։ Ընդհանուր առմամբ այս երևույթը, որը կոչվում է բազային էֆեկտ, այս երևույթին բնորոշ է, երբ նախորդ անկումային ժամանակաշրջանի համեմատ համեմատությունները որպես կանոն մշտապես աճ են ցույց տալիս, եթե իհարկե տեղի չեն ունենում նոր ֆորս մաժորներ։ Մեզ մոտ այս տարի ճիշտ հակառակ գործընթացը տեղի ունեցավ։ Փետրվարի վերջին և գրեթե ողջ մարտ ամսվա ընթացքում մենք ունեցանք օտարերկրացիների բավական մեծ ներհոսք, որը իր դրական ազդեցություն ունեցավ ցուցանիշի աճի վրա։ Պատահական չէ, որ մարտ ամսին 2021 թվականի մարտի նկատմամբ բավական մեծ աճ է գրանցել հենց ծառայությունների ոլորտում 25.9%։ Միևնույն ժամանակ տնտեսության մյուս կարևոր ուղղություններում, որոնք ավելի կապված են բնակչության կենսամակարդակի հետ, մենք պատկերն այնքան էլ ուրախալի չէ։ Մասնավորապես արդյունաբերության ոլորտում, եթե առաջին եռամսյակում հունվար-մարտ ամիսներին գրանցվել է 3.1%-անոց աճ, ապա այս տարվա մարտ ամսին 2021-ի մարտի համեմատ բավական լուրջ անկում է գրանցվել՝ -6.9%։ Եվս մեկ մտահոգիչ ցուցանիշ՝ գյուղատնտեսության ոլորտում եռամսյակային տվյալների տեսքով այս պարագայում ունեցել ենք 5.4%-անոց անկում։ Սրանք այն ոլորտներն են, որոնք անմիջական կապ ունեն և ուղիղ համեմատական են գնաճային երևույթների հետ, և պատահական չէ, որ այս տարվա առաջին եռամսյակում սպառողական գների ինդեքսը, այսինքն գնաճը, ևս եղել է բավական բարձր՝ շուրջ 7-8%։ Ամփոփելով նշենք, որ բոլոր վիճակագրական էֆեկտները հաշվի առնելով մենք այսօր որոշ ցուցանիշներում լուրջ աճեր ենք գրանցել։ Որևէ կերպ չնվազեցնելով դրանց օգտակարությունը մեզ համար, այնուամենայնիվ նշենք, որ տնտեսության համար առանցքային կարևոր մի քանի ուղություններում ամեն դեպքում բացասական միտումները դեռ պահպանվում են։